Ողջույն իմ YouTube-յան ալիքի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք հնդկական պաղպաղակ, որը կոչվում է ամ կուլֆի կամ մանգո կուլֆի։ Եվ մանգո կուլֆի պատրաստելու համար մեզ անրաժեշտ է բավականին յուղալի կաթ, սլիվկի չվերցնեք, յուղալի կաթ կվերցնեք, ինչպես նաև ես վերցրել եմ կեսրի մանգոն, որովհետև ես այս սորտը շատ եմ սիրում, մեզ անհրաժեշտ է 1 թեյի գտալ հիլ և աղացած հնդկական պոպոկ և նուշ։ Հիմնականում ավելացնում են նաև պիստա, բայց ես պիստա չունեի այս պահին տանը, շաքարավազ 2 ճաշի գտալ, կաթը ինձ մոտ կես լիտր է։ Հիմա կես լիտր կաթը լցրեցինք եփամանի մեջ և պետք է այն եռացնենք, հիմա թող եռա, հետո կասեմ ինչ ենք անելու։ Հիմա տեսեք, եռում է արդեն, ես մի փոքր իջացրեցի իմ գազի ջերմաստիճանը և տեսնում եք, այ այստեղ տատիկս, իմ հայ տատիկը կասեր փառը բռնել, այսպես գեղեցիկ պետքա այս փառը էլի ուղարկենք ներս, բայց դա պետք է անենք շատ կամած։ 20 րոպե եռացնելուց հետո հիմա ավելացնում ենք հիլը և նորից դանդաղ, այսպես կողքերի ես մնացորդները հավաքելով, խառնում ենք։ Հիլը լցնելուց 1 րոպե հետո ավելացնում ենք շաքարավազը։ Հիմա, մինչ մեր կաթը պնդանում է, մենք պետք է աշխատենք այս մանգոյի ուղությամբ, որովհետև մենք հանելու ենք կորիզը, բացելու ենք այստեղից կափարիչ ենք անելու, հանելու ենք կորիզը, որպեսզի այդ բաղադրիչը լցնենք էստեղ, որը շատ համեղ է ամառվա տապին, շատ լավ կլինի, որ փորձեք և ուտեք, ու հիմա այսպես պետք անենք, բայց ոչ շատ ուժեղ, որպեսզի կորիզը ինքը մի փոքր առանձնանա ներսից, որ հեշտ լինի կորիզը հանել, այսպես, այսպես, այստակից պետք է սեղմենք, հիմա, երբ արդեն մեր մանգոն մի փոքր փափկել է, արդեն ճիշտ ժամանակն է կտրել այստեղից, բայց սա չենք նետում, սա մեզ պետք կգա։ Եվ հիմա, այսպես, զգուշ կլինեք, որպեսի կողքերից չկտրեք, լավ։ Հիմա ես այլևս էլ դանակ չեմ օգտագործի, որովհետև բոլոր կողքերից բացել եմ, զգուշ կլինեք, որպեսի տակը ծակ չանեք, լավ, որովհետև էստեղ ենք լցոնելու մեր պաղպաղակը, ու այսպես իրան պտտացնելով, տեսեք ինքը որ փափկել էր, երբ որ մենք էսպես էինք անում, արդեն, ահա, կորիզը դուրս եկավ, իրա վրայի մանգոն, հիմա ես կմաքրեմ, ուղարկեմ ներս, կորիզը կնետենք։ Հիմա, երբ արդեն մեր կաթը պնդացել է, ես ավելացնում եմ էստեղ հնդկական պոպոկը և նուշը, ինչպես ասեցի, դու կարող եք պիստա ևս ավելացնել, ու հիմնականում իրանք պիստա են ավելացնում։ Եվ 1 րոպե հետո ես արդեն կանջատեմ իմ գազը։ Հիմա մեր լաբրին արդեն պատրաստ է, տեսնում եք ինքա այսպես դարձել եմ պինդ, մենք պետք է լցունենք մեր մանգոները,
Հիմա փակում ենք լցոնած մանգոները, այսպես։ Եվ տեղափոխում ենք խոլը, ներեգություն հայերեն, չգիտեմ այդ բառը, 6-ից 7 ժամ։ Հիմա երբ կեղևազրկեցինք մեր սառած մանգոն, պետք է կտրատենք այն այսպես։ Տեսնեք, պաղ, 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 պ